Մեհանտապանի հյուրն է Հայոց ազգային բանակ ռազմական հայրենասիրական կազմակերպության նախագահ գնդապետ Արամո Թորգոմյանը։ Պարոն Թորգոմյան, մենք ձեզ հետ զրուցել ենք պատերազմի թեժորերին, երբ դուք բեկորային վնասվածքներով գտնվում էիք հիվանդանոցում, ուրախ եմ, որ հիմա ապաքինվել եք եւ մեր տաղավարում եք։ Այն ժամանակ, մեր վերջին հարցազրույցի ժամանակ, դուք հավատում էիք մեր հաղթանակին, բայց եղավ այն, ինչ եղավ։ Ինձ հետաքրքիր է, ինչու այսպես ստացվեց։ Ինչով էր պայմանավորված ձեր հավատը, որ մենք հաղթելու ենք։ Վստահ լինելով մեր բանակի բարձրագույն սպայական կազմի գիտակցական հզորության վրա եւ մեր մարտանակությունը, մեր ժողովրդի աջակցությունը եւ համաշխարհային հայերի աջակցությունը ինքնաբերաբար պարզ երևում էր, որ մենք ռեալ հաղթանակը տոնում ենք։ Բայց ցավոք սրտ եղավ են, որ ինչ-ինչ ղեկավարների, ապաշնոր ղեկավարների, երկրի ապաշնոր ղեկավարների, ոչ թե բանակի, բանակը այստեղ կապ չունի, բանակը միշտ էլ եղել է հզոր, մեր հայկական բանակը, այսօր էլ է հզոր, թող հանկարծ ոչ մեկը չփորձի բանակին թերագնահատել, մեր բոլոր բարձրագույն սպաները պատրաստ են, պատրաստակամ են, ու այսօր էլ պատրաստ են իրանց երկրի համար, իրանց հայրենիքի սահմանների անվտանգության համար կանգնել ու ապահովել երկրի անվտանգությունը։ Ապաշնոր ղեկավարության շնորհիվ մենք ունեցանք ոչ ճիշտ հրամաններ, նկատում եմ այսօրվա իշխանական թևը, ոչ ճիշտ հրամաններ, որը բերեց նրան, որ մենք տանուլ տվեցինք պատերազմը։ Ես չեմ գտնում, որ մենք լիարժեք պատերազմը տանուլ ենք տվել, որովհետև իմ տեսեք հետո մենք ոնց որ թե ավարարի ճակատամարտում լինենք, մենք պահեցինք մեր երկիրը, բայց չաղթեցինք։ Այսինքն մոտիկանում է նաև մի պա, եթե որ եթե Մամեկոնյանին դավաճաներ չունենա, այսինքն Վասակի Մերուժյանի նման, Վարդան Մամեկոնյանը հաղթանակած թագավոր կլիներ, այսօր նույնպես ունեցանք նաև դավաճաններ, որոնք դավաճանեցին ոչ թե մենակ մեր երկրի սահմանների պաշտպանական գործոնին, այլ նաև ստիպեցին, որ Հայազգը ծնկի գա։ Հայազգը միշտ գլուխը բարձր հաղթանակած ապրող ժողովուրդ եղել իր երկրի վրա, հատկապես անկախ պետություն ստեղծելուց հետո։ Մենք ունեցանք մի հատ հզոր կայուն բանակ, անձինս Վարդգես Սարգսյանի ստեղծման պրոցեսի, որին մեջ նաև ընդգրկվեցինք նաև մենք, ու կամաց-կամաց ոտ-ոտ առաջ գնալով ստեղծեց մի հատ հզոր կուր բանակ, եւ 94 թվականին մենք լիարժեք կարայինք ոչ թե զինադատել հայտարարենք, այլ ստիպենք, որ զինաթափում լիներ, որը չարվեց։ Այս ցխալմունքը սկսվեց հենց այդ ժամանակվանից։ Մենք արդեն բավականին մոբիլիզացած բանակային համակարգ ունենք, հատկապես Վազգեն Սարգսյանի Ռուսաստանի հետ կապված զենքի և դինամթերքի արկայությունը Գրաչովի ղեկավարված ժամանակում։ Մենք ունեցանք շատ ավելի մեծ պոտենցիալ հնարավորություններով, հաղթանակը ինքնաբերաբար կորզեցինք, բայց նորից եմ կրկնում, եղան դավաճանություններ, այսինքն չթույլատրել պատերազմական գործոններին մասնակցելու, չթույլատրել, որ օգտագործվի նմանատիպ զենքի տեսականին, որը որ կարար լիարժեք բերել հաղթանակի, ինքն եղավ են, ինչ որ եղավ, մենք ստիպված պարտություն կնքեցինք, բայց նորից եմ կրկնում, ավարայրի խնդիրն է, ոնց որ մենք պարտվեցինք, բայց չպարտվեցինք, իրոք չպարտվեցինք, մենք չենք կարա պարտված լինենք, քանզի մեր դեմը դեռ պատերազմական գործոն է սպասվելու, ու մենք պետք է ազգովի պատրաստ լինենք այդ նորանոց պատերազմին։ Իմ մեծագույն խնդրանքը նաև Հայաստանում ապրող բոլոր են ժողովուրդներին, ազգերին, որոնք ապրում են Հայաստանի տարածքում, ոնց որ ասենք եզիդի ժողովուրդը ստեղծեց իր ռազմական կառույցը, մասնակցեց Արցախյան այս
երրորդ պատերազմին լիարժե կապացուցելա, որ ինքը պատրաստ է ժողովրդի կողքին կանգնելու արաբերքի ժամանակ, քանզի նույնպես ցեղասպան ժողովուրդ է։ Կուզենայի, որ Հայաստանում ապրող նաև մնացած ազգերի ներկայությունը տեսնեն ռազմական առումով, այսինքն քրդերին, ասորիներին, հույներին, որոնք, եթե Ադրբեջանը կանչում է Պակիստան, Թուրքիա, իսկ ինչ է, մենք չենք կանչում այս ազգերի մնացած ժողովրդներ, որոնք բազմաթիվ տարածված են աշխարհում, նույնպես ստեղծեք ձեր ուժերը ի պաշտպանություն, չէ որ Հայաստանում է միայն, այսօր որ թե եզիդին, թե քուրդը, թե ասորին, թե ույնը հանգիստ ապրում, ունեն իրանց թերթը, ունեն իրանց դպրոցը, իրանց գրականությունը, ամեն ինչը ունեն, ինչի չպաշտպանել են երկրի սահմանը, որտեղ որ դուք ապրում եք։ Իմ ուզածը դա է, ստեղծեք ձեր գնդերը և կանգնեք, եթե պատերազմական առկայությունը, մասնակցեք մեր երկրի սահմանների պաշտպանությանը, եթե ինչի ոչ ազատագրմանը, մենք ոչ մի տարած չենք գրավել, մենք ազատագրել ենք, նորից եմ կրկնում, ազատագրել ենք, ոչ մեկ իրավունք չուներ տալու եկան ապաշնոր ղեկավարողներ, ծախեցին երկիրը, ծախեցին, բացահայտ ծախեցին, ծախված էր դեռևս 90-ական, 94, 95, 97 թվականներին, երբ որ 97 թվականին փուլ առ փուլ հետ տալու ծրագիրը բարձրացրեց Լևոն Տեր-Պետրոսյանը, այսինքն ինչ ստացվեց, այն ժամանակ արդեն մենք տվել էինք, այդ 5 պլուս 2-ը, սա էլ նրա աշակերտն է, եկավ իրականացրեց, մեկը միշտ ավարտեց, 5 պլուս 2 տարածք, այսինքն Շուշի, Ադրուտ, որ ընդհանրապես չկար հետ տալու ծրագրի մեջ, ոնց տրվեց, որ Շուշիում պատերազմը, մենք հաղթում ենք, մենք պահում ենք, բայց այդ դեպքում ինչի՞ չեք թույլ տալիս մնացած ուժերը մտնեին պատերազմական դաշտ, ի՞նչն էր խնդիրը, այսինքն ծախված էր։ Պարոն Թորգոմյան, դուք նոր պատերազմի վտանգի մասին եք խոսում այն դեպքում, երբ ռուս խաղապահները տեղակայված են արդեն Արցախում և տպավորություն կա, որ նրանք թույլ չեն տան նոր պատերազմ։ Այսօրվա թուրքական քաղաքական դաշտը թող մտածի իր երկրի մասին, իսկական թուրքի մասին եմ խոսում, որտեղ Թուրքիայում արդեն ներքին երկբարակտումը սկսված է, բազմաթիվ քրդական բնակություն ունեն, հաշված նաև կողքում կանգնած բավականին մեծ քրդական համայնք, հանդինս քրդական բանվորական կուսակցության, որոնք նույնպես պատրաստվեն, ծեն ու սպասվեն առիթին, եթե Թուրքիան մի հատ թեթև խաղ կունենա, ուրեմն քրդական խնդիրը կառաջանա ու անցորդի աշխարհում նոր պետության ստեղծման խնդիր առաջանում, ոնց որ ասենք Հյուսիսային Մակեդոնիա ստեղծվեց, հիմա ստեղծվելու է նաև քրդական պետություն, որին կոմունակիցը ես եմ, այո, Սիրիայի, Իրանի, Իրաքի, Թուրքիայի արանքում պետք է ստեղծվի քրդական պետություն, և քրդերը դառնան պետության ունեցող երկիր, ինչի մասին է խոսում։ Հիմա ռուս խաղապահների առկայությունը Արցախում, ռուս խաղապահների առկայության դեպքում ոչ մեկը չի փորձի պատերազմական գործոն սկսել, ճիշտ է, որ ադրբեջանցիները խախտում են ու մենք դեռ լռում ենք, բայց իմ նմանների համար այս լռությունը հավասարազորամահվան, իրոք, եթե մենք այսօր չպատասխանենք ու ցույց չտանք, որ մենք ուժեղ ենք, կանք ու չենք զիջելու այլևս, նրանք կմտածեն, որ Հայաստանը ընդհանրապես գոյություն չունի, ոնց հասկանամ, այլևը մատը թափ տալի մեր երկրի վրա, մեր երկրի ղեկավարի վրա, ու ոչ մեկ ոչ մի ձեն չի անում, ես հիմա ստեղից ասում եմ, Ալիև, այդ թափ տված այդ մատը քո հետու ինքն ա մտնելու, մեր նմանները կան, հլը ապրում ենք, եթե անգամ ես զոհված լինեի, իմ նման հազարավոր կան Հայաստանում, հաստատ հաղթելու ենք նորից։ Ասում եք պատասխան, ինչ պատասխան պետք է տրվի, հայտարարությունների մակարդակում նկատի ունեք, թե ինչի՞ մենակ քաղաքական, ինչի՞ չի թույլատրում մեր կոմից կրակել, ի՞նչն է խնդիրը, նրանք գալիս են գյուղացորը կրակում են հողում աշխատող գյուղացորը ու մենք ոչ մի պատասխան չենք տալի, ինչի՞,
Գալիս են մտնեն շորնախից կովեր են տանը, ոչ մեկը չի ասում, այդ կովերն ուր գնա, ինչ չի չէ տալի։ Ռուսական խաղապազորքը կանա, դա ո՞նց անցան։ Իսկ ինչի հաստատում, իրանք կարող են, մենք ոչ։ Ինչն է խնդիրը։ Այդ դեպքում թողեք նաև մենք ցույց տանք, որ մենք էլ կարանք, եթե դու 20 կով ես տանում, կարամ 200-ը բերեմ։ Ունեմ 200-300 գերի, դա տվեք հնարություն, 500-ը բերենք, փոխանակում կատարենք։ Ինչի չենք թողում, այսինքն լռում ենք, մեզ հայոյում են, մեր վրա մատ են թափտալի, մեր վրա բրոնզկ են թափտալու, մենք լռում ենք, ինչի համար, որ ինչ լինի, որ ապացուցենք, որ մենք պարտված երկիր ենք, հայազգը պարտվելու իրավունք չունի, մենք մեր երկրի տերն ենք, 32 տարի անկախություն ենք ստեղծել, մենք են ակունքում կանգնած անկախ պետականություն ստեղծող մասան ենք, ես հատկապես իմ սերունդը, որը հաղթանակ բերեց, մեր հազարավոր ընկերներ ենք դրե անկախության շեմին, զոհվեցին իմ ընկերները, ինչի տրվեց այդ տարածքները, չէ որ դրանք նորից եմ կրկնում, ազատագրված տարածքներ, ոչ թե գրավյալ, չէ որ մենք Ռուսաստանի հետ պայմանագիր ունենք 49 տարվա, ինչի սեպտեմբերի վերջին, եթե որ Վարդենիսի վրա արդեն արկերը պայտում են, ինչի Աբովյանի վրա պատտվող հրանը, որ մերոն կպետին, այդ ժամանակ չկանչեցինք Ռուսաստանին, չէ որ կարայինք, եթե Ռուսաստան այն ժամանակ խաղապահը գալիս էր կանգնում էր, վերջանում էր ամեն ինչ, Արցախը մնում էր իր տեղում, Նաչինն ու Քյարբաջարը մնում էր իրենց տեղում, Քարվաճարի հետ միասին, բոլորը մնում էր իրենց տեղում, այսինքն Արցախը մնում էր կայուն կանգնած իր տեղում, եւ քանի որ կամաց-կամաց աշխարհը սկսում էր Արցախի հետ հաշվի նստել, որտեղ կան պետություններ, կան քաղաքներ, որոնք Արցախը ճանաչել են որպես անկախ պետություն, կամաց-կամաց, ոնց որ ցեղասպանության խնդիրը կամաց-կամաց աշխարհի պետությունները ընդունեցին, ու նկնում էր Արցախի խնդրում, մենք ինչ արեցինք, տվեցինք, կործանեցինք Արցախը, 14,000 քառակուսի կիլոմետրից մնացինք 4, ինչի համար, ամեն մետրի վրա իմ մարտական ընկերոջ Արունը տապե, ով տվեց էդի, ով տվեց իրավունք, նախագահ, վարչապետ, նախարար, ով տվեց էդ իրավունքը իրանց, իմ ընկերներ Արունը, գումարատես 6,000 երիտասարդ զոհերը, չէ որ ես դրանք սերունդ պետք է տային երկիրը։ Պարոն Թրքումյան, պատերազմը անխուսափելի էր։ Այո, պատերազմը անխուսափելի էր, իսկ դրան պետք է պատրաստվենք։ Ինչու չպատրաստվեցինք, ով չպատրաստվեց։ Ես դեռևս 2 տարի 10 ամիս առաջ խոսացել եմ այս պատերազմի մասին հենց Նոյան տապանից, ու ասել եմ, պատերազմը անխուսափելի է, մեզ պատրաստվել է պետք, ու առաջարկել եմ ինչ անել, պետք է ստեղծել աշխարհազորային բանակ, որը 2 տարի 2 ամիս առաջ մցվեց ազգային ժողով, հաստատվեց, իսկ եթե 2 տարի առաջ ենք դա անում, ստեղծում ենք աշխարհազորային բանակ, են հին բոլոր կռվող տղեկին դարձնում ենք մի ընդհանուր բանակային համակարգ, ու բարձրացնում ենք առաջիկից հետ բերելով այս ժամկետային զինծառայող մեր երիտասարդ սերունդին, որոնք հետագա գալիքում սերունդ պետք է տան, ազգը շատանար, մենք փորձն ունենք, պատրաստ ենք, համ էլ մենակ են հանգամանքը, որ մեր նմաններն են կանգնած, սպաներ իրանք չեն սկսի այդ պատերազմը, ոտը մենք չենք նահանջելու, մենք զոհվենք, չենք թողնի։ Պարոն Թրգումյան, նախկինները ներկան իշխանություններին ասում են դավաճան հողերը ծախեցիք, ներկաները նախկիներին ասում են դուք թալանել եք բանակը, դուք թալանել եք երկիրը, տնտեսությունը, ու այն պաշարով, որը ուներ բանակը, մենք չենք կարող կանգնել ադրբեջանա-թուրքական բանակի դեմ։ Նորից եմ ասում, 2 տարի առաջ, եթե մենք պատրաստում ենք, անգամ թուրքական բանակին ենք դիմակայում,
Այսինքն եկան ղեկավարման փուլ մարդիկ, որոնք ասում են թալանվատները հետ ենք բերելու, էս ենք անելու, այն ենք անելու, ինչի՞ չէ երապատկեցի ակաուտային պաշտպանությունը։ Չէ՞ որ համար մեկ խնդիրը մեր համար ակաուտային պաշտպանությունը կրկնապատկեն, դու կրկնապատկեք այդ գումարները աշվին։ Այսօր դուք, Հարգարժաններ ջան, բերել եք մարդկանց, պարգևատրումներ եք բաժանում, բյուջե եք կնքում, որ ես տարի ես կան պարգևատրման բյուջեն, բայց այդ բյուջեն դնեք զենք զինամթերք կբերեք ակոթային։ Ամեն մի ազգային ժողովի ներկա գտնվող անձ ամենամիս խոշոր գումարներ է ստանում, ինչի որ այսօր խոսքի ոստիկաններին 400,000 փող ես տալիս, դե այդ դեպքում ոստիկաների ստեղծի այդ գնդերը հանի սահմանամերձ գոտի, ոչ թե ստե քաղաքում պաշարի ժողովրդին, այն ժողովրդին, որը այսօր թևաթափ է, որը զոհեր է տվել, որը կոտրված է, մի արեք այդ բան, երկիրը քաոսի մի վերածեք, մի թշնամացրեք բոլորին իրար դեմ, այսօր ազգային ժողովրդին չի վերածվել, հիմքայլականներից էլ են դուրս գալիս, գնում են ստեղ, գնում են դե, այն մյուս կուսակցություններից էլ են դուրս գալի, փոխանակ միացնեին, ոնց որ Վազգեն Սարգսյանը կարածավ ժամանակին ամբողջ կրվող աշխարհին միատի դարձնի մեկ, նույնը կարային անային 2 տարի առաջ, աշխարհազորայինը ստեղծելով, ես ասում եմ մինչև 63 տարեկան, այն ժամանակի մելութի ժամանակում, հիմա նոր մտնում է հաստատման 63 տարեկանը, ինչի, այն ժամանակ անեիք, որ մենք կնայք կանգնենք, զովենք մենք, ոչ թե մեր այդ երիտասարդ սերունդը, որի համար գլխավին պատասխան են տալու, բոլորը, բոլորը։ Պարոն Թրգումյան, ռազմագերիների մասին խոսեցիք, այդ գործընթացում մենք ինչը սխալ արեցինք, արդյոք մենք սխալ թույլ տվեցինք, որ այսօր չենք կարողանում վերադարձնել մեր հայ ռազմագերիներին, որոնց Ալիևը արդեն հայտարարում է, որ գերիներ չեն, այլ հանցագործներ են։ Ալիևը ճիշտ է անում, ճիշտ է անում, այսինքն մենք ռազմագերի էլ չունենք, բոլորը ռազմագերի չեն, դրանք հակա-ադրբեջանական դիվերսիոն, ես ինչ իմանամ, ինչ խմբեր են, հարցածակում, այդ վերջնահատվածում, որ այդ կան մարդկանց զարակ կանգնացրեցիք, որը պետք է կանգնեին ու կռվեն, ու թողեցիք անդերության մեջ, որպեսի պաշար մեջ ընգնեն, ինչի արվեց էդի, ինչն էր խնդիրը, բայց մեկ 20,000-ի պաշարման մեջ են մնացել, ինչեք խապում ժողովրդին, 20,000 զորքի հետ խաղեք անում, ում եք խապում, ինչ 20,000-ի մարդ ունենամ, կոկս Ադրբեջանը կգրավեմ, ինչի մասին է խոսքը, Ադրբեջանը կգրավեմ, չեմ ասում ազատագրեմ, կգրավեմ, մեզ թույլատրում են, որտեղ ռազմագերիներին չեն տալու, մինչև հունիս ամիս, իսկ մինչև հունիս ամսի 20-ը, մինչև ընտրությունները, այդ ռազմագերիներից 70%-ը չեն լինելու, Ադրբեջանից ինքը խփելու է հողի տակից, հանելու են, տալու են, դե բերելու են ցույց տան, որ ձենկայով ապացուցվեց, իրականում դուրս եկա, որ այդ մարդու երեխեն չէր, սխալմունք ա եղել, այսինքն Ադրբեջանը ռազմագերի էլ չունի, ասում է մարդը, պարզ ասում է քեզ, ինչ պետք է անել, հակադրման պրոցեսը ո՞րն է, այսինքն մեզ պետք է անցնել կոնկրետ գործունեության, քայլեր կատարել, այսօր ժողովուրդը պետք է մի մարդնման վեր ոտի կանգնի, միանա ու պահանջատեր դառնա այսօրվա կառավարությանը, տվեք մեր երեխին, չեք տալի, գնացեք, անում են, գնացեք, մենք կգտնենք ձևը բերելու, կգտնեն իմ նման մի 20-30 հատ ախմախ հրամանատարներ, որոնք ունենան կողքը մարդիկ, կխպեն կբերեն, ենքան գերի բերենք, որ ես անգամ մենք ասենք չենք տալի, բայց ցույց ենք տալիս, որ մենք պահում ենք,
գերակրում ենք, չենք նվաստացնում, չենք սպանում, ոնց որ իրանք են անում, հային ծնկի են բերում, հասկանում եք ինչա, դա թքում են իմ նմանների հոգուն, թքում, ասեցի ոնց անենք, տվեք հնարավորություն գնանք, բերենք, ու փոխանակում կատարենք, որպես ինքը ծնկի գա, այսօր թուրքական խաղը պրծնում է, վերջանում է թուրքական խաղը, որտեղ սկսվում է այն թևում. Որ թևում նկատի ունեք Ուկրաինա? Ուկրաինա-ռուսական, նաև, եթե այնտեղ սկսվեց ինքնավերևը, թուրքը արդեն պետք է մտածի իր մասին, որտեղ քրդական խնդիրը կա, հունական խնդիրը կա, դե ոնց, այդ թուրքիայի կողքը բոլոր պետությունները պահանջատեր են, սկսած Բուլղարիայից, մեզանով վերջած, այդ բոլորը պահանջատեր են, հողատարածքային ինքնաբերաբար ձեռա տալիս, ինքը ուզի թե չուզի պիտի պահի այդ հատված, եթե չպահի կործանվելու է, ոչ թե պատերազմանի, այսօր ասում եք Թուրքիան ուժեղա կարա օգնի Ադրբեջանին, Թուրքիան 6-ը տարածքի վրա այսօր պատերազմ անում, ոնց կարա նորից 7-րդը ստեղծի, ի՞նչ մասն է խոսքը, քրդերի դեմ կռումա, Սիրիայի դեմ կռումա, Լիբանանի դեմ կռումա, այդ պետությունը այդ հնարավորությունը չունի, այդ ռեսուրսները, այդ ֆինանսական, ռազմական, քանակային, այդքան չունի, որ կարանա ամբողջ աշխարհի դեմ կռվի, ու քանի որ Թուրքիան աշխարհի համար բեռ է դարձը, ժամանակը մոտիկանում է, գիտակցելով հանդերձ, որ եթե Ուկրաինայի խնդիրը չլուծվեց ինձ ոնց որ դրական, ինքը տանուլ է տալ, ինքն էլ է տուժվում, այսօր ամբողջ աշխարհի հզոր պետությունները կամած-կամած Թուրքիային դնում են սանկցիաների տակ, արդեն Կանադան դրեց սանկցիա, մյուսը դնում է, ինքն կամած-կամած Թուրքին նայում են որպես ագրեսոր պետություն, ցեղասպան պետություն, քանի որ բավականին մեծ ծեծոր պետություններ ճանաչ, Թուրքիան չի կարանալու այս կոմ գա, եկեք համախմբվենք, բոլորին միասնականություն անենք և համարժեք պատասխանը տանք, դարելեք 300 հոգի գերի, հեսա գարես ենք 1000-ը բերենք, եթե չտաք, դա այստեղից ասում եմ աշխարհի բոլոր հայերին, խնդրում եմ ձեզ պատրաստվեք պատերազմի, մեր դեմը պատերազմ ասում, մենք պետք է հաղթենք, հետ ենք բերել ամբողջ Արցախը։ Պարոն Թուրգումյան, թուրքերի հետ պետք է խոսել ուղիղ, թե ոչ։ 250 տարի թուրքը մեզ մորթում է, ում հետ ենք գնում խոսալու, մորթողի, ցեղասպանություն անողի, Արցախը մորթողի, արևմտյան Հայաստանը մաս-մաս սպանդով իրականացնելուց հետո անցան տնտեսական թալանվածքի, այո Թուրքիան մեզի միլիարդներ է պատկ, պդի տա, դրա համար պետք է պատրաստվել նաև քաղաքական գործոնի, մեր քաղաքականը գետները, այսօր պետք է գոռան Սևրի պայմանագրի մասին, պարտադրեն աշխարհին, որ պետք է գալ Բուդրո Վիլսոնի ծրագրին, այսինքն ճանաչելով ցեղասպանությունը, ի հաստատումս են բերում Ամերիկայի պրեզիդենտ Ուդրո Վիլսոնի Սևրի պայմանագիրը, դա նշանակում է, գոնե մի քիչ թեթևություն ազգում հայազգը, այս թևը պրծնում ենք, Արևմտյան Հայաստանը ոչինչ, որ բնակություն չունենք, որ կարանանք բնակեցնենք, այստեղից դիմեմ աշխարհի ամբողջ հայրին, հենց Արևմտյան Հայաստանի ազատագրումն եղավ, բոլորս վերադառնում ենք Արևմտյան Հայաստանը ծաղկացնելու։ Դուք կանխատեսում եք, որ Բայդենի վարչակազմը կճանաչի այս ցեղասպանությունը։ Այո։ Եվ դա նշանակում է, որ դրան հաջորդելու է Սևրի պայմանագրի իրականացումը։ Ինքնաբերաբար։ Ինքնաբերաբար։ Ու քանի որ Թուրքան այսօր չի կարանալու, ասում եմ նորից, 5-6 տարածքի վրա պատերազմական գործոն անի, ես հաստատելուց հետո հետ կգա Սևրի պայմանագրի, իրոք լարժեք վերանայումը։ Պարոն
Թուրգումյան, Ալիևը բացի ռազմագերիներին պահելուց այդ թեմայով հոխորտալուց հաճախ է խոսում նաև Սևանի ու Զանգեզուրի մասին։ Նրա հայտարարությունները դուք ինչպես եք գնահատում, դրանք զգայական մակարդակում են, թե այնուամենայնիվ պետք է մտավախություն ունենալ, որ դրանք մի օր կվերածվեն գործողությունների։ Ալիևը ինքը հասկանում է այսօր, որ Թուրքիայի աջակցությունը այլևս չի ունենալու։ Մեկ, որպեսզի մեզ միշտ պահի զգոն ձիգ, բայց փնովված իրավիճակում, ասում է, որ ես էլ եմ, չի եղել Երևան, ընդհանրապես գոյություն չունի։ Իսկ աշխարհի քարտեզի վրա ընդհանրապես Ադրբեջան կամ Բադրջան եղել է, համաշխարհային ոչ մի պատմական քարտեզում Բադրջան պետություն չկա։ Ես Բադրջան ասեցի, իրանք ժողովրդս կհասկանա ինչ եմ ասում։ Այո, ես վստահ եմ, որ մենք լիարժեք ունենք իրավասություն, որ Ալիևի նմաններին ասենք, նորից եմ կրկնում, որ այդ քու ձեռը կտանես խփես կնգած ճակատին Մեհրիբան Ալիևի, Շուշին չի կարա լինի Թուրքինը, Շուշին երբեք չի եղել ու չի կարա լինի Ադրբեջանցում, Շուշին պատմական, հայկական, արևտրական խոշոր քաղաք եղել դարեր առաջ, այն ժամանակ ընդհանրապես Ադրբեջան հասկացողություն չի եղել, ոնց կարա հանկարծակի Ալիևը մտածի, որ Զանգեզուրն էլ Իրանը, Սևանն էլ Իրանը, արդենից այդպես բան չի կարա լինի։ Նորից եմ կրկնում, աշխարհի հայրին խնդրում եմ, համախմբվեք և պատրաստվեք, սա մեր նոր սարդարապատ Կարակիլիսա, նոր բաշաբարան։ Պարոն Թուրգումյան, ռուս խաղապահների ներկայությունը Արցախում, դրա հետ կապված կանխատեսումները տարբեր են, ոմանք ասում են, որ 5 տարի հետո, երբ ժամկետը ավարտվի, Ադրբեջանը կպահանջի, որպեսզի ռուս խաղապահները դուրս գան, ոմանք էլ կարծում են, որ ռուսները այլևս այնտեղից դուրս չեն գա։ Երկու դեպքում էլ, երկու սցենարի դեպքում էլ, ո՞րն է մեր անելիքը, մենք ինչ պետք է անենք։ Ռուսաստանը, անձինս Հայաստանի, ունի միակ հենասյուն երկիրը, դա Հայաստանն է, որը Անդրկովկասում մնացած պետություններից անջատ Ռուսաստանի հետ կողքի քայլում է, դա դարերից եկող պատմական անձը։ Ինքնաբերաբար Հայաստանը կորցնելով, Ռուսաստանը կորցնում է Անդրկովկասը մեկ ընդ միշտ, ուստի ռուսական զորքը Հայաստանից այլևս դուրս չի գալու, ընդհակառակը կրկնա պատկվելու է, որպեսզի Հայաստանը չկորի մեկ ընդ միշտ աշխարհի քարտեզի վրայից, քանզի Արցախի լիարժեք թուրքերի կողմից գրավման դեպքում նաև Ռուսաստանն է խնդիր ունենում, դերձում է Թուրանը։ Եթե մենք Զանգեզուրը տալիս ենք, Արցախը տալիս ենք, ստեղծում է Թուրանը, որը նաև վտանգա ոչ թե մենակ Ռուսաստանին, նաև Չինաստանին, որ ասում է, այսօր ես պատրաստ եմ, նաև Ընդկաստանին, այսօր էլ ասում է, խելոք մնա Թուրք, գիտակցելով անդերձ, որ եթե Թուրանը իրականացավ, Չինաստանը խնդիր ունելու հանդինս Թուրանի միացման, մինչև միջինասիական բոլոր ուսումնական պետությունների, Չինաստանը արդեն խնդիր ունի։ Այսինքն ռուս խաղապահները եկան, որպեսզի այդ թուրանական ծրագիրը տապալվի։ Միանշանակ, Ռուսաստանը շատ լավ գիտակցում է, եթե թուրանը իրականանում է, միանալով միջինասիան թուրանի ծրագրով Ուրալից կդրում են Ռուսաստան, այսինքն ամենահարուստ ռուսական հողատարածքները Ուրալից կդրում են, մնացած իրանք են, քանզի թուրքերը եկել են Սիբիրից, ես թուրքերը, ոչ թե թուրք մենյայից, այլ Սիբիրից։
կարելի է ընդհանրել ձեր ասացից արձանագրել, որ Ալիևը ընդամենը խոսում է մեզ վախեցնելու, մեր շրջանում լարվածությունը պահելու համար։ Դրա համար ես այստեղից ասում եմ, պարոն Ալիև, կամ այս սրիկա, այս ժանվորդի երեք մատների կոմբինացիան կտենաս Արցախը չես տենա, թե ոչ մեկը այն չվախեցնի։ Ու նորից եմ կրում, աշխարհի 20-12 միլիոն ենք, ինչ ենք, 5 միլիոնը պատրաստվեք պատերազմի, մենք պետք է հաղթենք։ Այսինքն այն խոսակցությունները, որ խաղաղություն կլինի տարածաշրջանում, չի կարող լինի։ Այն ձեռքը, որը որ մեզ սպանդը արել, նրա ձեռը չի կարելի համբյուրել ու դնել գլխին որպես ծառա, չէ, չի կարող լինի տենց բան։ Հավերժ թողիշեն թուրքերը, իրանք մեր շուրջ 200 տարվա թշնամիներն են ու մենք չենք կարանալու ընկրկենք, չի լինի այդ բանը։ Եթե եղավ, ուրեմն այսօրվա իշխանությունը հաստատ լինելու է ոնց որ Չաուշեսկուինը, ասում էր ինքը նախկիններին, որ դες Չաուշեսկուի նման պետք է անեն, եթե նման բան արեց, հաստատ ինքը Չաուշեսկուի օրն անգնելու 100%-ով, ոչ մի հայ չի ների, կդառնա Նեմեսիս 2, կբարձրանա ու վերջացավ, որտեղ էլ կորան չի լինի։ Հիմա գնացեք, թողեք երկիրը հանգիստ ոտի կանգնի, թողեք մենք հզորանանք ռազմականապես, տնտեսապես, ֆինանսապես հզորանանք, մինչև մի քանի ամիս ոտի կանգնենք, որտեղ դեմը պատերազմը անխուսափելի է, նորից եմ կրկնում, անխուսափելի է պատերազմը, հիմա հենց հիմա պետք է նորից պատրաստվել ու երապատկել հակաօդայինը, երապատկել զրահատեխնիկայինը, արտադրանք դնել, Հայաստանը պետք է ունենա բոլոր տեսակի զինատեսակների արտադրանք։ Այդ դեպքում մեր հետ հաշվի կնստեն բոլորը։ Իսկ ինչ հարցը գալիս է Ռուսաստանի խնդրին, ես ասեցի, մեզ մի 30-35 տարի առնվազն պետք է, որ մենք Ռուսաստանի հետ հանգիստ բարձրացնենք ամբողջ Հայաստանը, Արցախից մինչև Արևմտյան Հայաստան, վերականգնենք մերը։ Այդ դեպքում ոչ թե մենակ Ռուսաստան, աշխարհը հաշվի կնստի, կասի ախպեր, համինքն ազրը համ Ռուսաստանի ման հզոր պետություն ունի, մենք Ռուսաստանից կտրվելու իրավունք չունենք երբեք, ոչ մի ՆԱՏՕ չի կարա մեր շահը համընկացնի իրա շահերին, մենք տեսել ենք անտանտը ու լավ ենք իմանում ինչ ա կատարվել ժամանակի պատմական էջում, է որ մենք ունեցել ենք Կասպիս ծովի ափին նստած հայկական տարածք, անտանտը ինչ արեց, կործանեց, սպանդ արեցին մեզ, ինչ արեցին, ինչ Ատաթուրք Լենին պայմանագրի մասին ա խոսքը, ծախեց Լենինը Հայաստանը 1922 թվականին, մեր այն ժամանակը ղեկավարը, հասկանած Մրավյանը, երբ որ մակագրում ա Արցախի, Նախիջևանի և մնացած տարածքների խնդիրները մակագրում ա, գիտակցելով մի քանի տարի հետո, թե ինքը ինչ սխալ ա կատարել, ինքնասպան ա եղել 29 թվականին, բա դուք ես կան սխալ եք անում, չեք հասկանում, գնացեք արա, գնացեք մի սպանեք երկիրը, թողեք մենք ոտի կանգնենք։ Եվ իմ վերջին հարցը, պարոն Թորգոմյան, ծանր պարտություն կրած պատերազմից հետո երկրում, որը պետք է լիներ գործողությունների օրակարգը, որը պետք է լիներ մեր առաջնահերթությունը, և մենք ինչի շուրջ ենք մինչև հիմա խոսում ու ինչով ենք զբաղված։ Տեսեք, ես մի քիչ առաջ պատմական անցյալը խոսացի Մրավյանի պահով, երբ որ մակագրեց ինքը նոյեմբերի 9-ին այդ տխրահրճակ, այդ հիմար, այսինքն հավանականա ծախված մարդկանց կողմից ստորագրվեց, փոխանակ դարվեր, պետք է ժամանակ ձգվեր,
վերել ստեղ ամեր աշխության բոլորին միասնականություն դարձնել մոտավորվես մի ամիս ու կես երկու ամիս, նորից ոտի կանգնել ու նոր գնալ քալի, այդ դեպքում ոչ թե մենք տալիս էինք ամբողջ ես հսկայական 10,000 քառակուսի կիլոմետր, կարելի էր զիջել մի կամ երկու տարածք ու վերջացնել, որը իմիջալոց Սերժ Սարգսյանի ժամանակը տենց էլ եղավ. 400 հեկտար տարածք տվեցինք ու պաշտպանեցինք Արցախը, տեղում մնաց Արցախը, ոչ մի բան չկործրեցինք, ոնց կարա տենց մնաց Արցախը, 16 թվականի պատերազմի ժամանակվա մասին եմ խոսում, այսինքն մենք կարածանք աշխարհին խաբեինք, մեր ղեկավարությունը այնքան ճկուն դիվանագիտություն ունեցավ, կարածավ աշխարհին խաբել. Բայց որքան կարող էր խաբել? Կանգնացրեց պատերազմը. Երեկել Ալիևը հայտարարել է, որ Սերժ Սարգսյանը խոստացել էր հանձնել տարածքները. Հիմա նայ, բայց խաբեց իրեն. Այսօր, քանի որ Սերժ Սարգսյանը արդեն խաղի մեջ չկա, ինքը չել մտնելու, որտեղ հասկացա, որ կոպիտ բաթողում արեց, որ թույլատրեց թշվառականս թշվառներ գույնս, եկավ աթոռի ողբամս իրան. Կոպիտ բացողում արեց, ինքը պետի չդներ վարչապետի տեկնատություն, պետի թողներ Կարեն Կարապետյանը վարչապետ ղեկավարման պրոցեսում, Ռուսաստանի մարդը, Ռուսաստանի կոմունակիտը, Ռուսաստանի քաղաքական դաշտում եղած անձնավորություն, ինքը հանգիստ գնում էր կողք, այդ դեպքում իրա կուսակցությունը ավտոմատ ղեկավարման պրոցեսը տանում էր երկրի, ու մենք Շարունակելու ենք խաբել։ Մենք երապատկում ենք մեր հակաօդային պաշտպանությունը ու նորում գնում ենք դեպի պատերան, ոնց Արցախը Հայաստանը ու վերջ, ում ես տալիս կուտը, այսինքն դե եթե Արցախը Հայաստանը ու վերջ եկել ես Հայաստան, դե ճանաչի Արցախը որպես Հայաստանի մաս, քիչ ես ճանաչում։ Իսկ 10 տարի հնարավոր չէր երապատկել այդ համակարգերը, ուրեմն մեր, երբ Սերժ Սարգսյանը եղավ, մենք փող չունենք, չենք կարում, բայց հսկայական ձենք, դինամիկ տեխնիկա, այդքան որ եկել Հայաստան, ով ա բերել, որ ով բերեց է դրանք, կարող ա Ռուսաստանը մեր սև աշկերի համար ա տվել մեզ, չէ, փող ենք տվել, որ բերել ենք, 4 սամոլոտ ենք բերել իր ամեն ինչով, մնացած են, որ պետք է բերենք, սամոլոտները բերեցինք, ռակետները չկա, չենք բերել, բա այսինքն լոմ ենք առել, հասկանում եք ինչ է կատարվում, փոխանակ մենք ամրապնդենք մեր երկիրը, զորացնենք, կայունացնենք, ասում ես նախկինները լափել են, թալանել են, կերել են, այսօր դուք ինչ եք անում, դուք ինչ եք անում այսօր, որ եկել եք, հլա մի հատ ձեր ունեցվածները արդեն տեսեք 3 տարվա մեջ, նրանց եք մեղադրում, իբր թե նրանք թալանում են, խժռում են։ Այս պատերազմից մեր գլխավոր դասը որը պետք է լիներ, որ մենք ամբողջ ժողովրդով պետք է այդ դասը քաղենք, անկախ նրանից, ով կլինի ղեկավարություն։ Նման ապաշնոր ղեկավարներին չբերել աթոռի, մեկ, բերել բանի մած, երկիրը փոսից անող ղեկավարություն, որից հետո հզորանալով, զարգանալով կդառնանք մենք իրական Հայաստան պետություն, այս պարագայում մեր երկրում եթե մի բան կա կայացած, իրականում կայացած, մի հատ կարույտ, դա բանակն է, բանակը չի կարելի պախարակել, փնովել, բանակին պառակտել, չի կարելի, քու միակ հենասյունն ու հենքը, երկրից անվտանգության պաղը բանակն է, ես Ղարաբաղում լիքը հազար ընկերներ ունեմ, անդինս Կարան Ջալավյանի քյոխի, անդինս շատ անուններ կարամտամ, բա ոնց կայնեցին այդ մարդիկը պահեցին, նույն հնարավորություններ մնացածն ու խիչ պահեցին, այսինքն չթողեցիք, որ պահեն, հակառակը հետ նանջի հրաման տվեցիք, այդ Շուշին ոնց կարար ընկներ, Շուշին իրա տեղով բերդ, անարի Փարիզ սպասկայական, երկու հատ մտնող ճանապարհ ունի, այսինքն մի հատ մտնող դուս եք, մտնող դուս եք, փակեք այդ ճանապարհները, վերջացնեք, չթողեք, ինչի մեր մի գոնե մի ռեզերվնի գունդ չմասնակցեց ռեալ պատերը, մեր ասելով ում նկատի, Հայաստանի, Հայաստանի մասին ախոս, Արցախում կռվում էին,
աշխարհազորն էլ գնաց, կամավորներն էլ գնաց, մոբն էլ հայտարարեցին, գնացին. Ուրեմն ալևը որ մոբը հայտարարեց, 5 ժամ չպետք է ատմեր մեր մոտ պետք է մոբալն էր արդեն. Ոնց Արցախը կռվում է, դե Արցախը, ընդեմ մեր երեխեքը չէին. Ի՞նչ տարբերություն, արցախցի, հայաստանցի, գյումրեցի, ախալքալացի, ի՞նչ տարբերություն, մեր հայրն է. Այսինքն միասնականությունը փոխանակ բերեին, միասնականացնեին ընդհակառակը, քանդման պրոցես տարան, օր-օրը երկիրը փոխանակ իմ քայլը անելուց առաջ գնար, իմ քայլը անելուց 5 քայլ հետ գնաց. 90-ական թվականներին ամբողջ ռազմական պոտենցիալը քանդեց Լևոնը, ես էլ եկավ ամեն մնացած ինչ որ կար, հլը որ կար, սա քանդեց ու փլուզեց երկիրը, բրծավ. Հիմա մնում մի բան, շատ արագ կազմավորվել, շատ արագ, քանի ադրբեջանցին ի վիճակի չի, այսօր չունի այդ հնարավորությունը, եթե կգա հաստատ պատասխանը ստանալով մենք ազատագրելու ենք. Շնորհակալ եմ. Ես նույնպես, իմ հայ ժողովրդի ես ես հետ եմ, հոգիս, ու թող թուրքը իմանա իմ նմանները սաղ են հլը, թող չմտածի որ իմ նմանները զոհվել են. Մեր սուրը դեռ պատյան չենք դրել, ճոճել ենք ու ճոճելու ենք, քանզի լիքը ազատագրելու բան ունենք,